Կադրերում ըմբշամարտի զինվորականների աշխարհի 37-րդ առաջնությանը մասնակցած միակ հայ աղջիկն է։ Մարզական կարիերայի առաջին խոշոր մրցապայքարում Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի կուրսանտ Էլեն Բաբաջանյանը վճռական գոտե մարտում հաղթեց Մոնղոլիայի ներկայացուցչին և 53 կիլոգրամ քաշային կարգում նվաճեց արծաթե մեդալ, իր բաժին ներդրումը բերելով Հայաստանի զինված ուժերի հավաքականի առաջընթացին։ Ինձ համար մեծ պատիվ էր այս մրցմանը մասնակցել, քանի որ սա ռեալ հնարավորություն էր ապացուցելու սերը հայրենիքի նկատմամբ և պետության նկատմամբ։ Գրավեցի երկրորդ հորիզոնականը, ստանալով արծաթե մեդալ և պատվոգիր, ահա իմ մեդալը, սա պատվոգիրը։ Ես համարում եմ, որ սա ոչ միայն իմ հաղթանակն էր, այլ նաև զինված ուժերի։ Էլենը ուսանում է ռազմական ակադեմիայի հրետանու ֆակուլտետի 3-րդ կուրսում։ Փոքր տարիքից զբաղվել է 4 տարբեր մարզաձևերով։ Մասնակցել է սամբոյի Հայաստանի առաջնությանը, զբաղեցրել 2-րդ հորիզոնականը։ Տեղեկանալով աշխարհի բանակային խաղերի մասին, աղջիկը որոշել է ուժերը փորձել նաև մեծ սպորտում, միաժամանակ գիտակցելով դրա բարդ և պատասխանատու կողմը։ Գալով ակադեմիա, սկսել եմ զբաղվել ըմբշամարտով, սակայն երբևիցե մտքովս չէր կարող անցնել, որ կլինի այնպիսի հնարավորություն, որ մասնակցեմ որևիցե մրցման, այն էլ աշխարհի, գրավեմ ինչ-որ մրցանակային տեղ, սակայն այս հնարավորությունը ապացույց էր թե ինձ և թե իմ հարազատներին, որ ամեն ինչ հնարավոր է, պետք է ուղղակի քրտնաջան աշխատանք։ Հագեցած ռազմաուսումնական առօրյային զուգահեռ մի քանի ժամ անընդմեջ պարապմունքներ, ֆիզիկական մարզավիճակի բարելավում և այսպես օրեր շարունակ։ Դե փորձությունը բարդ էր, բայց Էլենը հստակ գիտակցում էր, պետք է մասնակցել, պատվով հանդես գալ և պատվով ներկայացնել երկիրը զինվորականների աշխարհի խաղերին։ Մրցումների մասին իմանալուց անմիջապես հետո սկսել եմ էլ ավելի քրտնաջան աշխատել, ամեն օր, անգամ օրեր լինում, երբ երկու անգամ էի պարապում, որպեսզի ունենամ արդյունք։ Իհարկե գիտակցումը մեծ էր, որ սա շատ դժվարին աշխատանք է, սակայն հասկանալով, որ սա առավել պատվաբեր է, նաև այն հանգամանքը, որ այդ առաջնությունը անցկացվելու էր հենց այստեղ Հայաստանում և ներկա են լինելու իմ զինակից ընկերները, դա ոգեշնչող էր և պարտավորեցնող։ Էլենը հպարտությամբ ու ժպիտով է վերհիշում մրցակորգ բարձրանալու պահը, երբ մի քանի ակնթարթում միախառնվել էին տարբեր զգացողություններ. հուզմունք, շփոթմունք, փորձի պակասով պայմանավորված տարատեսակ վախեր, բայց կարողացավ իմի բերել ուժերն ու կենտրոնանալ միայն հաղթանակ նվաճելու մտքի վրա։ Հակառակորդս մոնղոլացի աղջիկ էր, պայքարը շատ դժվարին էր, քանի որ բավականին ուժեղ էր, սակայն այն հանգամանքը, որ զինակից ընկերները, հրամանատարները և շատ ու շատ հայրենակիցներ բացականչում են քո անունը և ներկա են, անձամբ հետևում են քեզ, ինչպես նաև հարազատների հեռավոր ներկայությունը, որ զգում ես հեռախոսազանգերի և տեսազանգերի միջոցով, առավել ոգեշնչող և օգնող էր այդ ապահին։ Այդ 6 րոպեները թվում է, թե 6 րոպե շատ չնչին ժամանակ է, սակայն գոտեմարտի ընթացքում բավականին երկար է տևում, անգամ վերջին 1 րոպեի ընթացքում բավականին դժվարություն էր գոտեմարտելը, որովհետև վերջին վարկյաններին կարող էր իրավիճակ փոխվել, որը որ ես թույլ տալ չէի կարող, քանի որ ներկայացնում էի զինված ուժերը։ Էլենն իր հաղթանակի գործում շատ է կարևորում հատկապես ակադեմիայի դերն ու իր մարզիչի հետ կատարած համատեղ աշխատանքը։ Ասում է, ռազմական կրթօջախն իր կուրսանտներին անսահման հնարավորություններ է տալիս ոչ միայն գիտելիքով զինվելու, այլև զբաղվելու տարբեր սպորտաձևերով, մասնակցելու նմանատիպ հեղինակավոր միջոցառումների։ Այս մրցաշարը ոչ միայն ներկայանալու առիթ էր, այլ նաև փորձի փոխանակման և ինչպես նաև նոր ծանոթությունների, ծանոթանալով տարբեր երկրների, տարբեր պետությունների, մարզիկների հետ, էլ ավելի է ամրապնդվում մեր միջև կապը և հետագայում արդեն կապը պահպանելու արդյունքում ստեղծվում է փորձի փոխանակում և համագործակցություն։ Ամշամարտի զինվորականների աշխարհի 37-րդ առաջնությանը պատվո հարթակ բարձրանալը կուրսանտ Էլեն Բաբաջանյանի համար կրկնակի հպարտություն էր։ Առաջին հերթին որպես հայ և որպես կին զինվորական, որը բարձր պահեց երակույնն ու զինված ուժերի պատիվը։
Լինելով զինվորական, հասկանալով, որ առաջնահերթ կարևոր է մեր առջև դրված խնդիրների գերազանց կատարումը, սակայն սպորտը ևս մեկ հնարավորություն է ապացուցելու, որ զինծառայողները ուժեղ են և մեր բանակն է ուժեղ։ Իմ կարծիքով հավաքականը պատվով ներկայացավ, քանի որ ունեցանք 14 մեդալակիրներ։ Ուզում եմ իմ հաղթանակը նվիրել զինված ուժերին, հատկապես ռազմական ակադեմիային, որովհետև հենց ռազմական ակադեմիան ինձ հնարավորություն ընձեռնեց այս մրցաշարին մասնակցելու և ներկայանալու պատվով։ Հաղթական պայքարից հետո կուրսանտ Բաբաջանյանին պարգևատրել է նաև պաշտպանության նախարարը հուշամեդալով։ Էլենը վստահ է, աշխարհի խաղերի արծաթե մեդալն իրեն կօգնի ուսման և ծառայության մեջ։ Հետագայում ևս սպորտային մրցույթների մասնակցելու ցանկություն ունի։ Իսկ աղջիկ կուրսանտի ամենամեծ նպատակն այս պահին լավ զինվորական, լավ հրամանատար դառնալն է և հայրենիքի հանդեպ զինվորական պարտքը նվիրումով կատարելը։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։